Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ ժամը 9-ի դրությամբ Հայաստանի տարածքում միջպետական ավտոճանապարհներն ու լեռնանցքներն անցանելի են։ Որոշ ճանապարհահատվածներում տեղտեղ առկա է մերկասառույց, փակես էլի մի լեռնանցքը, կատարվում են ճանապարհների մաքրման և մշակման աշխատանքներ։ Եվ նույն նախարարությունը տեղեկացնում է նաև, որ ձնահյուսը կանխարգելելու նպատակով Շիրակի մարզի Ջաջուր Մայիսյան երկաթգծի 7-րդ կիլոմետրի հատվածում 3 իրականացվել են պայթեցման աշխատանքներ Նահյուսի վտանգավոր տարածքները վնասազերծելու համար։ 3 ժամը 22-ի դրությամբ աշխատանքները դադարեցվել են և դրանք կշարունակվեն այսօր։